Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Ոչ, պետքա մենք արձանագրենք, որ դպրոցը ինքը կրթական, էսթետիկական, գեղագիտական միջավայր է, եւ ինքը պետքա պատշաճ տեսք ունենա։ Եվ այդ ուղեցույցը կարծում եմ, հույս ունեմ, որ նման հարցերի լանդրադառնում, մենք մեր վերջին աշխատանքային հանդիպման ընթացքում քննարկում ենք, որ մենք առաջիկայում նաև կներդնենք դպրոցի ինտերիերի ձևավորման որոշակի ստանդարտներ, եւ այդ ստանդարտները նույնպես ժամանակի ընթացքում կհետևենք, որ պահվի։ Որովհետեւ ես նախարարին վերջին մի քանի իմ չնախատեսված այցերն եմ պատմել, թե ինչ վիզուալ տպավորություններ եմ ստացել բովանդակային առումով դպրոցից, եւ շատ մեծ, շատ լուրջ խնդիրներ կան։ Շատ լուրջ եւ շատ մեծ խնդիրներ կան։ Մենք մեր բոլոր պրոբլեմները հին, նոր եւ այլն տանում ենք, սենց կներեք, կախում ենք երեխեքի վզից, հազար ներողություն այս արտահայտության համար, չի կարելի տենց բան ուղղակի անել, չի կարելի, երեխեքին պետք է թողել իրանք ձևավորվեն, պետք չի իրանց մտցնել սև արկղերի մեջ, եւ մենք պետք է այս բանը ապահովենք, ինչքան էլ բարդ է, ինչքան էլ դժվար է, բայց մենք դա պետք է անենք, մենք համ, եւ փառք Աստծո, որ մենք քայլ-քայլ մոտենում ենք նաեւ այս խնդիրների լուծմանը։